ուսուցիչը պապս էր, որ անդադ պատմում էր երկրի մասին, պատմում էր 15 թվի ցեղասպանության մասին, շատ մեծ նշանակություն ունեցավ իմ համար եւ մեր սերունդի համար 65 թվի ապրիլի 24-ը, բայց իրականում ես որոշում ընդունեցի քաղաքականությամբ զբաղվել 21 տարեկան հասակում, երբ որ Մոսկվայում մենք ստեղծեցինք կազմակերպություն եւ առաջին նպատակն էր ապրիլի 24-ին թուրքական դեսպանատան դեմ կազմակերպել ցույց։ Եվ այդտեղից առաջացավ մի ընկերություն, մի մտածողություն, որը շարունակվեց տարիների ընթացքում եւ այն ժամանակվա ընկերությունը ինչ որ չափով պահպանվեց։ Խորհրդային միությունում քաղաքականությամբ զբաղվել, քաղաքացիություն բառը այնքան էլ երևի ճիշտ չէ, նախորդ պետք էր ունենալ երազանք պատկեր, թե դու ինչ ես ուզում քո երկրի, քո ժողովրդի համար, որտեղ խոսքը գնում էր այն ժամանակ ոչ թե մտնել կոմունիստական կուսակցություն եւ գալ ինչ որ պաշտոնալ, խոսքը գնում էր թե ինչ փոփոխություններ ես ուզում դու քո երկրի համար, եւ եթե քո ցանկությունն է անկախություն, ազգային ժողովրդավարական պետություն, դա նշանակում է դու գնում ես դիմադրության։ 65 թվականից հետո Հայաստանում ստեղծվեցին բազմաթիվ խմբեր, եւ այդ կազմակերպություններից մի մասը անլեգալ կազմակերպություններ էին։ Ես հիշում եմ կազմակերպություններ, որոնք որ մի թերթի համար պատրաստում էին, հետո ձերբակալվում էին եւ այլն, եւ այլն։ Այդ ժամանակ մենք, ես եւ իմ ընկերներս, մենք եկան ենք այն եզրակացության, որ լրիվ ընդհատակյա գործնեայությունը խորհրդային միությունում քեզ դնում է այնպիսի սահմանափակումների մեջ, որ դու որևիցե մի բան անել չես կարող եւ ավելի բացահայտ էր պետք գործել։ Եվ մենք գնացինք ավելի լեգալ գործնեայության, այսինքն Մոսկվայի համալսարանից հետո, երբ որ տեղափոխվեցինք Երևանի համալսարան, բացեցինք հայ մշակույթի անվան տակ մի կազմակերպություն, որ իր առջև դնում էր եւ քաղաքական խնդիրներ, եւ քարոշչական խնդիրներ, այսինքն միշտ կարողացել ենք լինել այդ եզրի վրա։ Մարդիկ եղան, որոնք գնացին բանդերում, իմ համար այդ ժամանակ շատ կարևոր էր դիսիդենտ չդառնալը, որտեվ դիսիդենտական շարժումը ինքը արդեն քեզ մեկուսացնում է ժողովրդից։ Ավելի լավ է դու ոչ թե 100%-անոց ճշմարտություն ասես, 80%-ը ճշմարտության ասես, բայց հնարավորություն ունենաս շփվելու մարդկանց հետ։ Սկսվեց մարդկանց կողմից, որոնք իրենց առջև դնում էին լոկալ խնդիր կապված Ղարաբաղի հարցի հետ։ Եվ սկզբնական այդ շրջանակը մարդկանց շատ խայտաբղետ էր, բայց հիմնական մոտեցում այն էր, որ այս պահին հնարավոր է լուծել Ղարաբաղի հարցը։ Հետագայում Ղարաբաղ կոմիտեն փոփոխվեց, ինչ որ մարդիկ գնացին, ինչ որ մարդիկ եկան, եւ այն մարդկանց թիվը, որոնք որ ունեին համապատասխան այդպիսի երազան կամ ձգտում, մի քիչ ոնց որ թե ավելացավ, բայց միևնույնն է լրիվ ես չէի համարի, որ պատրաստված էին այդ մարդիկ այդ գործնեության համար, բայց հիմա սխալ կլինի մտածել, որ ինչ որ միտեղ կային ուրիշ մարդիկ եւ ինչ որ մեկը իրենց հանգարեց գալ ասպարես։ 88 թվին ասպարես, երբ որ գալիս էին մարդիկ, երբ որ դուրս էին գալիս բեմ, երբ որ մտնում էին Ղարաբաղ կոմիտե, երբ որ ելույթներ էին ունենում, խելագար երազանք կարող էր թվալ, կամ միտք, որ այդ մարդիկ ինչ որ ժամանակից հետո կգան իշխանության կամ ինչ, այդ ժամանակ դա բացի ամեն ինչից նաև ռիսկի էլեմենտ էր, որտեղ պարզ չէ թե ինչ է լինելու, գնդակահարելու են այդ մարդկանց, նստացնելու են, ինչ է լինելու, եւ այն մարդը, որը տանը նստած սպասում էր եւ ասում էր, որ սրանք ճիշտ չեն, բայց սրանք պատժվելու են, հետո սկսեց ասել, որ ես ավելի պատրաստ եի, պատրաստ էր այն ժամանակ Երևանի այն հատկությունները, որ այն ժամանակ պահանջվում էին, ցույց տվեցին այն մարդիկ, որոնք որ դուրս եկան դեմ։ Ես չեմ կարծում, որ հանգիստ մնալով մենք որևիցե մի բանի կկարողանանք հասնել։
Այդ հարցը միշտ առաջանում է, որ կան օբյեկտիվ իրականություն, որը տանում է ինչ-որ ուղղությամբ եւ պետք չի պայքարել դրա դեմ, ուշ թե շուտ եւ լավն է լինելու եւ վատն է լինելու։ Եվ շատ ժողովուրդներ այս աշխարհի երեսից ուղղակի վերացան այդ սկզբունքից ելնելով, որ ուղղակի տեղում նստած սպասում էին, թե ինչ կկատարվի, այսինքն նրանք ակտիվ միջամտություն չէին ունենում պրոցեսների մեջ։ Նույնիսկ ասեմ, Թուրքիայի թուրքական կայսրությունը կամ պաշտական, երբ որ փլուզվում էր, ժողովուրդներ կային, որոնք պայքարեցին ստացան անկախություն, Հայաստանը չպայքարեց, չստացավ այդ անկախությունը, չստացավ եւ հետ ընկավ մյուս երկրներից։ Ես միշտ կողմնակից եմ, որ լավ հասկանալ ինչ ուղղությամբ է գնում ընթացքը եւ կարողանալ ակտիվ գործողություններով ազդել այդ ընթացքի վրա, երբեմն ռիսկի գնալով, ռիսկը այստեղ արդարացված է։ Ղարաբաղ կոմիտեի օրնակ այդ 3-ին, երբ որ ես առաջարկում, ես շատ էի շագրգռված, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, Բաբկեն Արարչյանը, Դավիթ Վարդանյանը, Ռաֆայել Ղազարյանը լինեն, որովհետեւ Ղարաբաղ կոմիտեի մասին եւ Հայաստանի ներսում եւ կենտրոնական մամուլում տպավորություններ ստեղծվել, որ մարդիկ են, որոնք որ շատ գրագետ չեն, մուրուքավոր, իդենց կյանքից անբավարարված լինելն է իրանց բերել այդտեղ, եւ ես առաջարկեցի, որ Ղարաբաղ կոմիտեի մտնեն մարդիկ, որոնք որ խորհրդային միության հասարակությունում արդեն ունեն դիրք եւ հնարություններ։ Լևոն Տեր-Պետրոսյանը գիտնական էր, դոկտորականը պաշտպանած, մատենադարանում աշխատում էր որպես գիտքարտուղար, Դավիթ Վարդանյանը լավագույն ֆիզիկոսներից էր, տեխնատուականը պաշտպանած, Բաբկեն Արարչյանը ամբիոնի վարիչ էր համասարանում, մաթեմատիկոս, Ռաֆայել Ղազարյանը նորից հաջողության հասած, ես ինքս պաշտպանած դոցենտ էլի համասարանում աշխատում է, այսինքն գոնե ղեկավար մարմնում պիտի հավաքված լինեն հաջողակ մարդիկ, որոնց հիմնական ձգտումը դա ոչ թե անբավարարվածությունն է, այլ ավելի խորը գաղափարների շուրջն են հավաքված։ Այո, ընդունված է, եւ դա երևի ճիշտ է, որ ես գաղափարախոսն եմ եղել Ղարաբաղ կոմիտեի, բայց պետք է հասկանալ դա նախևառաջ ինչ է նշանակում։ Կոմիտեի որոշումները հիմնականում դա իմ որոշումներն էին, որոնցում ես համոզում էի մյուսներին։ Երբ որ մենք բանդից դուրս եկանք եւ եկանք Հայաստան, ժողովրդի ընկալումը այն էր վերաբերմունքը որպես ազգային հերոսների։ Եվ դա միանգամից իմ մոտ առաջացրեց նոր խնդիրներ, որտեղ արդեն եթե ինչև այդ Ղարաբաղ կոմիտեի կոորդինատոր լինելով ես հեշտությամբ կարողանում էի համաձայնությամբ համոզելով կառավարել Ղարաբաղ կոմիտեն, դուրս գալուց հետո դուք պատկերացրեք ինչ կամ դժվար է կառավարել ազգային հերոսների մի 11 հոգանոց կազմակերպություն, եւ այդ խնդիրները սկսեցին առաջանալ։ Այդ խնդիրները առաջացան, եւ ես մի երկու անգամ հարցի դրեցի, որ ես հրաժարական եմ տալիս, դուրս եմ գալիս կոորդինատորությունից, փողընտրություն լինի նախագահանտրեն, ժողովրդին էլ հայտնեն, արդեն նոր ձևերի է պետք անցնել, ասենք մի երկու շաբաթ էլ կոորդինատոր չեմ եղել, հետո ստիպված նորից դարձել եմ կոորդինատոր։ Այդպիսի խնդիրներ կային, կառավարման խնդիրներ։ Երբ որ մենք եկանք իշխանության, նոր խնդիրներ առաջացան։ Վարչապետի պաշտոն, ես համոզված եմ, կարող է մի քիչ մեծամիտ հնչի, բայց այն ժամանակ իսկապես շարժման մեջ չկար մի որևիցե մարդ, որը կարողանար այդ պաշտոնը վարել։ Գերագույն խորհրդի նախագահերևի շատերը կարողանային վարել, որտեղ դա միտինգների շարունակությունը ոնց որ լիներ, բայց գործադիր իշխանության ղեկավարը դա պահանջում է լրիվ ուրիշ բան։ Ես մասամբ պատրաստված էի այդ աշխատանքին իմ գիտելիքներով նախորդ տարիների, և հստակ պատկերացնում էի, թե ինչ է պետք անել, և շատ բան սովորեցի ուղղակի այդ ժամանակ։ Ու այդտեղ հակասություններ առաջացան։ Առաջի կարևոր հակասություններից մեկը դա իհարկե կադրային հարցերն էին։ Կադրային հարցերում ես ունեցել եմ և շատ լավ նշանակումներ, ունեցել եմ սխալներ և թերություններ, հարց չկա, բայց մի ուրիշ կարևոր երևույթ կա։ Շարժումը գալով իշխանության միշտ ճնշում կար, որ այս բոլորին պետք է դուրս շպրտենք, եւ մենք ենք հաղթել, մենք պետք է դառնանք իշխանության տերը, որին ես կտրականապես դեմ էի, ոչ դեմ էի ոչ շատ, ես իրանք ասում եմ, որ նախև առաջ այն պաշտոնները, որոնց մասին խոսքը գնում է, պատրաստի մարդիկ մեր շարժման մեջ չկան, թող իրենք ավելի ցածր պաշտոններում լինեն, պատրաստվեն դրան։
Եվ պետության մեջ, երբ որ փոխվում է իշխանությունը, չի կարելի այդպիսի կտրուկ փոփոխություն կատարել, կադրային ջարդ կազմակերպելը շատ սխալ է։ Կամ փորձված մարդիկ, այդ մարդկանց մի մասը կարող է անազնիվել։ Բայց իրավիճակը այնպիսին էր, որ այդ պահին այդ մարդիկ էլ ինձ թվում է սկսեցին մի քիչ ավելի ազնիվ աշխատել։ Այսինքն, խոսքը գնում էր որ մասին պահել, որ մասից, եւ այդտեղ արդեն սկսվեցին հակասություններ։ Ղարաբաղ կոմիտեի այն մասը, խմբակը, ՀՇ-ի այն խմբակը, որոնք որ դրա հետ միասին հետապնդում էին նաև անձնական շահեր իշխանության տեր դառնալու, լավ ձևով օգտագործում էին շարժման շատ ազնիվ տղաների ձգտումը նոր իրավիճակի, գրգռելով իմ դեմ, և դա բերեց անընդհատ խորացնում էր մեր հակասությունները, վերջը վերջացավ նրանով, որ ես ինձ պարտադրված զգացի հրաժարական տալ և դուրս գալ վարչապետի պաշտոնից։ Երբ որ առաջացավ նախագահի պաշտոնի հարց և պետք էր մեկը ընտրվեր, որոշակի հանգամանքներ բերեցին նրան, որ ՀՇ-ի մի զգալի մասը սկսեց համախմբվել Լևոն Տեր-Պետրոսյանի շուրջ։ Առանձին հարց մենք կարող ենք քննարկել, թե ինչու։ Եվ ես մի կողմ կանգնեցի, տեսնելով, որ այդ պայքարը սկսվել է մի նոր պայքար, արդեն ուրիշ գաղափարների համար, ուրիշ շահերի համար, երբ որ մարդիկ գալիս են իշխանության, առաջանում են նոր շահեր։ Շատերի համար իշխանությունը քաղցր է, իշխանության տված հնարավորությունները քաղցր են։ Իշխանություն գալ հեղափոխության միջոցով մարդկանց մոտ մեծամտություն է առաջացնում և ցանկություն ամեն գնով պահել այդ ամեն ինչ, ինչ որ ունես։ Եվ դա սկսեց հակասել այն նպատակներին, հանուն որի մենք եկանք իշխանության։ Պաշտպանության պետ նախարար սկզվում, Վարդգեն Սարգսյանը նախարար էր, հետո մի պա եղավ, որ դրբանակը նոր էր ձևավորվում, բայց արդեն այդ պրոցեսը կար։ Լաչինում դժվար վիճակ ստեղծվեց, ես խնդրեցի, որ Վարդգեն Սարգսյանը հրավիրի երկրապահներին, զինված ջոկատներին և իրենց համոզի, որ հիմա պետք է կամավորական ձևով գնալ այդ Լաչինում վտանգավոր վիճակ է ստեղծվել։ Մյուս օրը մարդ չգնաց։ Նորից հավաքվեցինք, ես ու Վազգեն Սարգսյանը միասին խոսեցինք, նորից չգնացին։ Ես Վազգեն Սարգսյանին ասեցի, եթե արդեն վստահություն չկան քո նկատմամբ, դու պիտի դուրս գաս պաշտպանության նախարարից։ Մենք երեքով խոսեցինք, ես, Վազգեն Սարգսյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը, ես առաջարկեցի, որ կամ ես պիտի լինեմ, կամ Տեր Գրիգորյանը հենց պաշտպանության նախարար, բայց ես կողմնակից եմ, որ Տեր Գրիգորյանը լինի։ Վազգեն Սարգսյանը գտնել, որ Տեր Գրիգորյանը կադրավիկ լինելով և չիմանալով իրավիճակը, չհասկանալով երկրապահի և զինված ջոկատների պրոբլեմները, չի կարողանա ղեկավարել։ Մի խոսքով կանգնեցին այն մտքի վրա, որ ես պետնախարար հետ միասին լինեմ նաև պաշտպանության նախարար, և ես վերցրեցի այդ ծանր բեռին վրա։ Լևոն Տեր-Պետրոսյանի այդ սկզբնական առաջարկության մեջ ինձ, ես իհարկե դժվարանում եմ ուրիշ մարդու մտքերի մեջ մտնել և հասկանալ, բայց կար նաև ինձ թվում է միտում, որ միևնույն է, որևիցե բան չի ստացվի, վստահել, որ ռազմական հաղթանակներ հնարավոր չեն, և դրա մասին շատ բացահայտ Փագնիստում ասել էր ազգային ժողովի, և ինձ թվում է նպատակներ, որ այդ պատասխանատվությունը պարտությունների ինչ-որ իմաստով իմ ուսերին դնելու, բայց պարզվեց իր հաշվարկները սխալ են, և Ղարաբաղի ժողովուրդը, և Ղարաբաղի բանակի ղեկավարությունը, և Հայաստանի ժողովուրդը, և Հայաստանում արդեն ձևավորվող բանակը, և զինված ջոկատները այնքան ուժ ունեին, ներքին ուժ, որ շատ ծանր պայմաններում հրաշք տեղի ունեցավ, և մեր բանակը կարողացավ, մեր բանակ ասել է ուսիլանունը միացյալ, մենք և Ղարաբաղը միասին կարողացանք մեծ հաջողությունների հասնել։ Հաշվի առեք, որ պատերազմը շատ արագ
գնդացիր կրակելու կանցավազելու պարտվաները։ Մի անգամից պետք եղավ բանկերի վերանորոգում, մեր բոլոր գործարանները, մեր մի քանի գործարան մտան այդ գործի մեջ, այսինքն պետք եղավ ինժեներները, բանվորները, գիտնականները։ Հաջորդ հարցը առաջացավ հակաօդային պաշտպանությունը, որտեղ արդեն նուրբ էլեկտրոնիկա էր եւ ինստիտուտներ կային, որ գիշեր ցերեկ մեր գիտնականները աշխատում էին այդ համակարգի վերականգնման համար։ Բանակի համար պահանջվում էր կարողանալ մեր ժողովրդի տեխնոլոգիական եւ ինտելեկտուալ պոտենցիալը համադրել նաեւ ազնվորեն իրենց հայրենիքին նվիրված անձնազոհ երիտասարդների հետ, որ իրենք կարողանան մի ամբողջություն կազմել։ Այդ ժամանակ դա հաջողվեց։ Եվ ես կարծում եմ, որ երբ որ այդ հաղթանակները եղան իմ հեղինակությունը եւ բանակում էր բարձրացել եւ ժողովրդի մոտ, բացի ամեն ինչից, Լևոն Տեր-Պետրոսյանին ինչ-որ չափով նաև մտահոգում էր միգուցե, որ իշխանության փոփոխություն տեղի ունենա։ Եվ երբ որ ես Փարիզում էի եւ իմացա երկրապահների այդ առաջի համախումբը, մտածեցի, երևի իրենք չեն հասկանում, որ ես այդպիսի բան չեմ անելու, եւ փաստորեն ոչ միայն քաղաքական հենարանի ապագայի համար, Լևոն Տեր-Պետրոսյանի համար այդ երկրապահների միության ստեղծումը, այլ նաև ինչ-որ չափով ուղղված է ինձ։ Բայց պետք է ասեմ, որ բանակում բոլոր ժողովների ժամանակ, երբ որ հավաքվում էր բարձրագույն սպայակազմը, երկու միտք ես միշտ անցկացրել եմ, որ բանակը իրավունք չունի հեղաշրջում անել ոչ դեպքում, եւ բանակը իրավունք ունի չենթարկվելու հրամանատարին, եթե հրամանը գալիս բանակը ուղղել ժողովրդի դեմ։ Եվ ես կարծում եմ, որ դա ֆունդամենտալ երկու սկզբունքն է, որը մեր բանակը պետք է պահպանի։ Եվ այն մարդիկ, ովքեր որ գիտեին իմ հստակ դիրքորոշումները այդ հարցի վերաբերյալ, նրանց մոտ երբեք կասկած չէր կարող առաջանալ, որ ես ռազմական ուժը կարող եմ օգտագործել իշխանության փոփոխության համար։ Գիտեք, երբ որ ձերքումդ այդպիսի մեծ ուժ է, ըստ որում ժողովուրդը քեզ հանձնել է այդ մեծ ուժը, միշտ կայտակություն կարող է առաջանալ, որ չէ որ երկիրը կործանվում է, ես մտածում եմ երկրի մասին եւ այլն, դրա համար պետք է բանակ օգտագործել իշխանություն փոխելու համար։ Դա միշտ ված հետևանքների է բերում, եւ բանակն է փչանում եւ պետությունը։ Դա մար այդ սկզբունքը ես կարծում եմ, որ միշտ պետք է պահպանել։ Նորից ուզում եմ կրկնել, որ դա շատ կարեւոր եմ համարում, բանակը երբեք հեղաշրջում պետք է չկատարի Հայաստանում, բանակը իրավունք ունի իր գլխավոր հրամանատարին չենթարկվելու, եթե հրամանը տրվում բանակը ուղղել իր ժողովրդի դեմ։ Բայց այդ երկու խախտումներն էլ մենք արդեն տեսել ենք։ Ես ասեմ, որ 96 թվի ընտրություններից առաջ, երբ որ մենք կուսակցությունում քննարկում էինք, շատերը դնում էին 95 թվից հետո առաջացած խնդիրը, որ միևնույնն է, ընտրությունները արդար չեն լինել։ Ինչ իմաստ ունի մտնել այս մրցավազքի մեջ։ Իմ մոտեցումը մի քիչ ուրիշ է։ Ես ասում եմ, նախ եւ առաջ պետք է լուծել, մենք երկու տարբեր խնդիրներ ունենք։ Առաջի խնդիրը դա Լևոն Տեր-Պետրոսյանին այլ ընտրանք ժողովրդի մոտ ստեղծելն է, որ օրինակ չհաջողվեց Ադրբեջանում, փաստորեն չհաջողվեց Վրաստանում, ինչ որ իմաստով դա շատ նուրբ գործ է, հեղափոխությամբ նոր կայացած անկախ պետությունում եղած իշխանավորներին ալտերնատիվ երկընտրանք ստեղծելը, որ ժողովուրդը հələ որ ուզենա
Հետո նոր տեսնենք կեղծիկների հարցը։ Եվ այդ տեսակետից այն աշխատանքը, որը կատարեցի ես եւ մեր կուսակցությունը 96 թվի նախընտրական այդ ժամանակաշրջանում շատ կարեւոր էր։ Երբ որ մենք մոտենում ենք արդեն մի ամիս էր մնում միջև ընտրությունները, արդեն հասկանալի էր, որ ժողովրդի մոտ այդ պալ ընտրանքի գաղափարը ստեղծվել է։ Այսինքն ես այդ ժամանակ արդեն համոզված էի մեր սոցիոլոգական հարցումներով, մեր շփումներով ժողովրդին, որ եթե նորմալ ընտրություն լինի եւ ժողովուրդը հավատա ընտրություններին, Լևոն Տեր-Պետրոսյանին հնարավոր է հաղթել։ Բայց առաջացավ ժողովրդի դեմը, տեսնում եմ մեծ ուժ, իշխանական ամբողջ համակարգ։ Մյուս դեմը կանգնած մի քանի տեխնացու ինձ առանձնացված էր տեսնում, բայց միևնույնն է, ինչ որ կուսակցության ղեկավար։ Եվ այստեղ առաջացավ դաշինքային գաղափարը։ Դաշինքային գաղափարը, որը միանգամից ոչ թե լուծում էր ձայների կամ ալընտրանքի ձևավորմանը, այլ օգնելու էր ժողովրդին հավատալ, որ ընտրությունով կարելի է ինչ որ բան փոխել։ Եվ այդ դաշինքի տեսակետից ես կողմնակից եմ, ինչ կամ ուշ կայանա դաշինք այնքան լավ, որպեսզի իշխանավորների համար լինի անսպասելի։ Ըստ որում պետք է ասեմ, որ այդ ամբողջ փուլը շատ նորմալ անցավ, որովհետև Լևոն Պետրոսյանը եւ իր շրջապատը եւ Վապկեն Արարչյանը, որը շտաբի ղեկավարն էր, այնքան համոզված էին, որ ալյանտրանք չկա, ինչքան է Լևոնից դժգոլ մի ժողովրդը, միևնույնն է գնալու է Լևոն Պետրոսյանին է ընտրելու, որ իրենք տվեցին բոլոր հնարավորությունները եւ մենք այդ հնարավորությունները օգտագործեցինք։ Այսինքն բավականին հավասարաչափ տրվում էր հեռուստացույցով հաղորդումները, հնարավորություն կար դալիճներ վերցնել, հանրահավաքներ անել շրջաններում, եւ ես կարծում եմ լավ օգտվեցինք մենք դրանից։ Չնայած դաշինքում տեխնատությունների վերաբերյալ տարբեր խոսակցություններ եղան, նույնիսկ եղավ, ես ասի, ես իմ տեխնատությունը կարամ հանեմ մեկ ուրիշ տեխնատություն դնենք, բայց բոլորս էլ հասկանում էինք, որ միակ հնարավորությունը, շանսը դա իմ տեխնատության շուրջ համախմբելն ու առաջ գնալն էր, որը իհարկե լրացուցիչ խնդիրներ առաջացնում էր, որտեղ համախմբված այդ խոսակցությունների մեջ կային տարաձայնություններ շատ տարբեր հարցերի վերաբերյալ, և մեր արտաքին քաղաքականության վերաբերյալ եւ ներքին քաղաքականության վերաբերյալ։ Բայց եթե հիշեք, դաշինքը կազմված էր այսպես, որ մենք միասին ենք լինում 6 ամիս։ 6 ամսվա ընթացքում ընդունվում են նոր սահմանադրություն, ընտրվում են նոր ազգային ժողով եւ հայտարարվում են նոր ազգային ժողովի ընտրություններ, եւ այդ նոր ազգային ժողովի ընտրության ժամանակ արդեն այն ուժերը, որոնք որ միասին փոխում են իշխանությունը, իրանք կարող են ամեն մեկ առանձին գնալ կամ նոր բլոկեր կազմել։ Այսինքն 6 ամսվա պրոբլեմ կար միասին աշխատելու, որից հետո երկիրը գնում էր նորմալ ուղիով։ Եվ մենք եկանք հասանք երրորդ պրոբլեմին, կեղծիկների պրոբլեմին։ Ըստ որում, քանի որ շատ մեծ համոզվածություն ունեին, որ Լևոն Պետրոսյանը միևնույնն է հաղթելու, ես սկզբում շատ ջանքեր չթափեցին կեղծիկների մեքենան լավ պատրաստելու, եւ վերջի օրերին արդեն ոնց որ ժողովուրդը ասում է, ափալ-թափալ դենց սկսեց այդ մեքենայի աշխատանքը կեղծիկների, բայց արդեն ուշ էր, արդեն հնարավոր չէր աննկատ կեղծիկներով Լևոն Պետրոսյանին անցկացնել։ Եվ եղավ այն, ինչ որ սպասելի էր սկզբից, այսինքն մենք հաղթեցինք, բայց հաղթանակը սկսվեց վերագրել Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց իրավիճակը այնպիսին էր, որ ամբողջ ժողովուրդը հասկանում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը չի հաղթել։ Եվ հիմա խնդրեմ առաջացավ. Ոնց տեր դառնալ ժողովրդի կամքին։ Եվ այստեղ առաջավոր գծի վրա ուզեմ ես թե չուզեմ գտնվում եմ ես։ Այդ ժամանակ գնահատականները ինչպիսին էին։ Լավագույնը ինչ կլիներ։ Լավագույնը կլներ, եթե ամբողջ Հայաստանը եւ հիմնականում Երևանի ժողովուրդը ոտքի կանգնած պահանջեր վերանայել արդյունքները, ստուգումներ կատարել կամ երկրորդ փուլ հայտարարել այդ վերջ ստուգումների բանով։ Բայց օրից օր տևող հանրահավաքները բերում էին մեզ այն եզրակացության, որ ժողովուրդը երկար չի դիմանա, պատրաստ չի երկարատև ոտքի կանգնելու։ Ժողովրդի մոտ մի 10-20% կա, որ միշտ կողմնակիցը ակտիվ գործողություններ, եթե ակտիվ գործողություններ չեն, իրանք միանգամից հիասթափվում են, ասում են, որ մեն ոչ բան չի ստացվի, բայց մի 80%-ն էլ ավելի շատ կուզենան փոփոխություն լինի, բայց
երկարատև մասնակցություն այս ծանր սոցիալական պայմաններում, այս վստահության կորուստի պայմաններում չէին կարող։ Դրա համար արդեն հասկացվեց, որ օպտիմալ ճանապարհը, քաղաքական ամենաճիշտ գրագետ ճանապարհը, ժողովրդին ոտքի կանգնացնելով ճնշում կատարել իշխանությունների վրա եւ ուշ թե շուտ նրանք կհանձնվեն, ստիպված կգնան բանի, այդ ճանապարհը որևիցե մի բանի չի բերում։ Կային խոսակցություններ 20% ակտիվ մասայի եւ շատ էին ինձ մոտենում, որ եթե ժողովուրդը արդեն քվեն տվելա, պետք է գնալ զորով իշխանությունը վերցնել։ Իմ գնահատականն էր, որ զորով իշխանություն վերցնել չի ստացվի։ Ես փոխհարաբերությունները, ռազմական ուժի, ինչ ուժեր կան այնտեղ, ինչ հրամանների կենթարկվեն, ինչ անձնական շահեր կան, դա զգացվում էր, որ զորով չի ստացվի, բայց նույնիսկ ստացվելու դեպքում դա մեծ արյուն թափելով լինում է մի իշխանություն, որը որ պատանդ է դառնում իր իշխանության դառնալու ճանապարհին։ Դրա համար այդ երկրորդ ճանապարհն էլ էի ես մտովին մերժում։ Եվ ինչ էր մնում այստեղ։ Ես մտածում եմ, որ պետք է գնալ իսկապես ճնշում գործադրել, որը պարտադրի վեր պանջները շատ պարզ էին, արկղները բացել եւ ստուգում կատարել, ըստ որի կամ երկրորդ փուլ է հայտարարվում կամ մեկնումեկի իմ կամ Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահ լինելը կասկած չի առաջացնում ժողովրդի մոտ։ Եվ մենք գնացինք այնտեղ, դա այդ որոշումները շուտափույթ չեն կատարվել, էմոցիայով կամ այդ պահին չեն տեղի ունեցել, մտածված են եղել իմ կողմից, բայց իրավիճակը այնպիսին էր, որ որոշումները ես պիտի ընդունեի միայնակ։ Դա համար ես ինձ վրա վերցրեցի պատասխանատվությունը այդ որոշումները ընդունելու։ Իմ հայտարարության մեջ կար սպառնալիք, երբ որ ես ասեցի կես ժամից հետո չի գամ եկեք իմ հետևից, ես հասկանում եմ, որ կարող են լինել դեպքեր, իշխանությունները կարող են օգտվել այդ դեպքերից, բայց կարող է ընթացքը նաև այնպիսին լինել, որ այդ ճնշմանը նրանք հետ կանգնեն եւ հնարավոր լինի գնալ բանակցությունների։ Հետագա գործնեությունը դուք գիտեք, այդ կրակոցներից հետո, երբ որ մենք հավաքվեցինք եւ նորից շանս տրվեց, ասացինք մեր կողմից իշխանությունները, մենք ասացինք հաջորդ օրը ժամը 12-ին մենք հրավիրում ենք հանրահավաք։ Մտածմունքը ո՞նց էր։ Եթե իշխանությունները կոնտրքայլեր գիշերվա ընթացքում չանեն, մյուս օրվա ժամը 12-ի հանրահավաքը արդեն կդառնա այն, ինչը որ ես գտնում եի ամենագրագետը, այսինքն դա արդեն հնարավորություն կտար մի ամիս էլ պետք լիներ ժողովրդը ոտի կանգնել այդ դեպքերից հետո եւ խաղաղ միջոցներով կպարտադրեր իշխանությունների ներկամքը։ Կամ այդ ճանապարհը պետք է լիներ, կամ իշխանությունները պետքա դիմեին կտրուկ քայլերին, այսինքն քայլը տրված էր իշխանություններին, իշխանությունները արեցին իրանց քայլը տանկերով։ Հասարակական կարծիքի մեջ ես իհարկե այդտեղ ինչ որ չափով կորցրեցի, բայց իմ ներսում ես որ մտածում եմ, ես ասում եմ, սա նման է տարանին, են պատերազմի ժամանակ, որ մի ինքնաթիռը գնումա մյուս ինքնաթիռին խփումա, այսինքն այդպիսի մի տարանի բան տեղի ունեցավ, իշխանությունը ստացավ այն վերքը, որից ուշ թե շուտ ինքը արյունակամ էր լինելու, դա տևեց 1.5 տարի, բայց եթե չլուծվեց ժողովրդի կամքով իշխանության գալու հարցը, լուծվեց այդ ժամանակ արդեն այն հարցը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանության ղեկին մնալ արդեն չի կարող, և իր մոտ էլ էր դա խորը, ես իր մոտիկ մարդկանց հետ որ խոսում եմ, իր մոտ այդ ընկճվածությունը կար եւ այլն այդ ընդրություններից առաջ, երևի կարելի էր ավելի խաղաղ մեղմ անել դա։ Ես հիշում եմ ընդրություններից առաջ ես մտածում էի, որ միգուցե զանգեմ Լևոն Տեր-Պետրոսյանին, հանդիպեմ իրեն, իր շրջապատին, ասեմ, որ նայ, թող ընդրությունը լինի, ես հաղթեմ, դու առաջինը ինձ շնորհավորի, 40 օր միասին այդ ժամկետի ինչ կամա միասին կկառավարենք, կմտնեմ կուրսի մեջ, դու կգնաս, ես կշարունակեմ, դու հաղթես, առաջի շնորհավորողը ես կլինեմ, բայց երկրի համար շատ կարևոր է, որպեսզի ժողովուրդը հասկանա, որ արդար ընտրություններով կամ մնում է իշխանությունը, կամ փոխվում է, որից հետո ժողովուրդը հետագայում ինքը իրան կարող է միայն մեղադրել, որ կամ ճիշտ եմ ընտրել, կամ սխալ եմ ընտրել, այդ տեսակետից։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ, հետագայում երբ որ ես հարցնում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի շրջապատի մարդկանց, իրենք ասում էին, որ ինքը պատրաստ չէր խոսակցության, այդ ժամանակ ինքը արդեն այն վիճակում էր, որ այդ խոսակցությունը ոչ մի բան չէր տա։
Համենայն դեպս Լևոն Տեր-Պետրոսյանի հարցը լուծվեց, բայց դա չլուծեց Հայաստանի պրոբլեմները, որտեվ ինքը համակարգը պահպանվեց, պահպանվեցին այդ մարդկանց մեծ մասը։ Ուղղակի ոնց որ իշխանության ներսում մի թևը եկավ զբաղացրեց մյուս թևի նաև հնարավորությունները, այդ կամ մի բան։ Եվ ինքը ընդրությունները 98 թվի մեծ հիասթափություն էին։ Եվ ես կարծում եմ 98 թվին մեր ժողովուրդը շատ մեծ հարված ստացավ։ Որտեղ եթե միջև այդ թվում էր ժողովուրդին, որ լուծելով իշխանության հարցը Լևոն Տեր-Պետրոսյանը կգնա եւ դրանից հետո բոլորը ազնիվ կլինեն ընդրությունների ժամանակ, ամեն ինչ նորմալ կլինի։ Իհարկե ժողովուրդը հիմա չէ, ժողովուրդը հասկանում է, որ միանգամից բոլորը հաց ու պանիր չէին ունենա կամ բոլորը Մերսեդես չեն քշի, այդ կամ բան, դա հասկանում, ժողովուրդը հասկանում է։ Բայց կսկսվի մի հատ արդար պետության կառուցում, որտեղ մարդը կարող է տեսնել իր ապագան կամ գոնե իր երեխաների ապագան կարող է տեսնել։ 98 թիվը մեծ հիասթափություն առաջացրեց մեր ժողովրդի մոտ։ Բայց ժողովուրդը շատ արագ վերականգնվող մեխանիզմ է, եւ ես կարծում եմ շատ կարճ ժամանակ կանցնի, ժողովուրդը նորից հստակ իր խնդիրները իր առջև կդնի, եւ մենք բոլորս միասին կլինենք եւ կլուծենք նաեւ այդ հարցերը, որովհետեւ այսպես ընտրված իշխանության եւ այսպես իրականացվող իշխանության օրոք որևիցե լավ բան Հայաստանին չի սպասում։ Ամեն մի շարժում իր հավատարմությունը սկզբունքներին հնարավորություն ունելի ունի ստուգելու միայն իշխանության գալով։ Իշխանության գալու ժամանակ են առաջանում գայթակություն, իշխանության գալու ժամանակ այն խմբերը մարդկանց, որոնք որ շատ չնչին դեր ունեին շարժման ժամանակ, սկսում են կարևոր դեր խաղալ իշխանության լծակներին դիրապետելու ժամանակ, եւ այդ ամեն ինչը տեղի ունեցավ ՀՀՇ-ում։ Իմ համար եւ շատ շատերի համար, Դավիթ Վարդանյանի, Արշակ Սադոյան, ես կարող եմ թվարկել այն մարդկանց, որոնց հետ մենք միջև հիմա միասին ենք, իշխանությունը ինքնանպատակ չէ։ Իհարկե, այն նպատակները, որ ունենք կապված մեր պետության հետ, մեր ժողովրդի հետ, ավելի հեշտ է իրականացնել, եթե դու իշխանության լծակներին ես դիրապետում։ Շատ խնդիրներ միայն այդ ձևով կարելի լուծել, այսինքն ուզես թե չուզես, դու ոչ միայն քարոզիչ պետք է լինես ինչ որ գաղափարների, այլ նաև պետք է աշխատես այդ լծակներին տիրանալ։ Բայց երբ որ մենք եկանք իշխանության եւ տեսանք, որ մարդկանց մի հատ խումբ ամեն գնով ուզում է այդ լծակների իր ձեռքում պահել, իրեն համոզելով, որ իրանք են ճիշտ, մնացած ոչ մեկը ոչ բան չի հասկանում, երբ որ սկսվեց այլասերումը, մենք դուրս եկանք եւ ստեղծեցինք նոր կուսակցություն, ազգային ժողովրդավարական միություն, եւ հաջորդ տարիների ընթացքում մենք պայքարելով փորձում ենք եւ շարունակելու ենք փորձել իրականացնել այն գաղափարները, որոնք մեզ համախմբել են դեռ տասնյակ տարիներ առաջ։ Այդ գաղափարների շուրջ, իհարկե, այդ գաղափարների մեջ տեղի ունենում զարգացում, բայց տեղի չի ունենում կտրուկ փոփոխություններ։ Նախորդ ժամանակաշրջանում այդ գաղափարներ անցկացնելու համար իհարկե մենք պայքարի մեջ էինք գտնվում իշխանությունների հետ, այսինքն ամենամեծ հակադրությունը պասորեն երկու բևեր էր ստեղծվել՝ մի կողմից Լևոն Տեր-Պետրոսյանն եւ իշխանությունները, մյուս կողմից մենք մեր զինակիցներով, մեր դաշնակիցներով։ Եթե Հայաստանում իշխանության փոփոխությունը բերեր մի իշխանության, որը ժողովրդի կողմից ընտրված լիներ, ապա մենք հարց կդնեինք այդ իշխանության հետ համագործակցելով, եթե ոչ ամբողջ ծավալով, գոնե այն ինչ որ հնարավոր է մեր ծրագրերից իրականացնել, գոնե այդ մասը իրականացնենք։ Բայց ներկա իշխանությունների օրենք ոտնահարելով, ժողովրդի կամքը ոտնահարելով գալ իշխանության եւ պահպանել ամբողջ այդ իշխանության բնույթը, որ արդեն ձևավորվել էր նախորդ տարիներում, բերում է այն եզրակացության, որ
համագործակցելը մեզ որևիցե բան չի տալիս եւ մենք ստիպված ենք նորից ընդդիմադիր ձևով պայքարելու այս իշխանությունների դեմ եւ մենք շարունակելու ենք այդ պայքարը ես ինքս հստակ համոզված եմ որ Ռոբերտ Քոչարյանը պետք է չլիներ Հայաստանի նախագահ ոչ դա իմ ցանկությունն է այլ արդար ձևով նա չի դարձել եւ ընդհանրապես իր տեխնատություններ պետք է իրավունքներ դնել օրենքների շրջանակում իսկ օրենքների մասին ասել լավ օրենք վատ օրենք բարոյական անբարոյական սխալ է օրենք օրենք է եթե դու առաջորդվանից օրենք խախտում ես ոչ վստահություն ունես ժողովրդի որ ոչ էլ որևիցե բան կարող ես անել դրա համար դա մեզ բերում է այս պայքարը շարունակելու միտումին ես չեմ կարող ասել որ այս պայքարը մեծ հաջող է պատճառում ես շատ ավելի հաճելի կլինի մարդ հանգիստ ապրի բայց եթե դու քեզ նվիրել ես ինչ-որ գաղափարների իրականացման դու պարտավոր ես այդ գաղափարների համար պայքարել ես կարծում եմ այդ գաղափարները մերը չեն ինչ-որ էկզոտիկ գաղափարներ չեն մեր որ դեռ պետք է ժողովրդի մեջ համոզել մեր գաղափարները շատ պարզ գաղափարներ են շատ ընդունելի մեր ժողովրդի կողմից Երբ որ լրացավ Ռոբերտ Քոչարյանի 100 օրը նախագահ լինելու, նա հայտնի մամուլի ասուլիսում հայտնի նախադասություն ասեց տղամարդկության մասին, որը մեծ ծիծաղ առաջացրեց հասարակության մեջ, ոմանք նույնիսկ բորբոքվեցին, համարվեց անհաջող մի ինքնասիրահարված նախադասություն կամ միտք անցանք առաջ։ Բայց ընդհանրապես ասած, հասարակության զարգացման համար շատ մեծ նշանակություն ունի այդ գաղափարը։ Հարյուրամյակների ընթացքում, երբ որ հայերը անկախություն չեն ունեցել, յուրաքանչյուր մարդ մտածել է իր ընտանիքը պահելու մասին եւ բոլոր ձևերով, օրինական, ոչ օրինական ձևերով եւ այդտեղ շահում էին զորբաները։ Առաջացավ զորբայի գաղափարը, որը ամեն ինչ կարող է ջարդ ու փշուր անել, զորբայություն անել հանուն իր ընտանիքին եւ սկսվեց գնահատականը տալ, որ տղամարդկությունն ու զորբայությունը մեր հասարակությունում սկսեցին շփոթել իրար հետ։ Օրինակ նայեք Եվրոպայում առաջացավ ասպետի գաղափար, Ճապոնիայում սամուրայների գաղափար, այսինքն տղամարդկության գաղափար, որի մեջ կա բարիություն, թուլին պաշտպանելու անձնազոհություն, այսինքն դա էր համարվում տղամարդկություն եւ հատուկ կոդեքսներ կային, թե ինչ է տղամարդկությունը։ Եվ ես կարծում եմ, որ այդ երկրների զարգացման համար այդ գաղափարը շատ մեծ նշանակություն ունեցավ։ Հայաստանում դեռ մինչև այժմ զորբայությունը համարվում է տղամարդկություն, եւ մինչև մեր հասարակությունը չազատվի այդ շփոթվածությունից, հասարակությունն է զարգացում ունենալ չի կարող։ Այնուամենայնիվ տղամարդկությունը դա վեհությունն է, բարիություն, օգնություն թույլերին, անձնազոհություն եւ նաեւ խիզախ վարք ռազմաճակատում երկ։ Ես չեմ երկրորդական չեմ համարում այդ տղամարդկության բացադրությունը, բայց բացադրություններով կյանքը չի փոխվում։ Մարդիկ պետք է օրինակով սովորեն։ Երբ որ իրենք տեսնում են, որ մարդիկ ամենաբարձր իշխանությանը գալիս են զորբայությամբ, խախտումներով, կաշառելով, այսինքն մաքուր զորբայական ձևերով, դա իրենց գալիս է ապացուցելու, որ հաջողության հասնելու ճանապարհը դա է, եւ դա օրինակ է ծառայում նաեւ ժողովրդին։ Եվ ես կարծում եմ, ուշ թե շուտ մենք կհաղթենք։ Մենք ասելով ես նկատի ունեմ ոչ միայն ԱԺՄ-ն, ես նկատի ունեմ մեր ժողովուրդը այդ սկզբունքներին, որ ապրի մի պետությունում, որտեղ կա արդարություն, որտեղ մարդը ազատ է եւ հպարտ, որտեղ ազգային արժեքները պահպանվում են, որտեղ մարդը հպարտ է զգում, որ ինքը Հայաստանի քաղաքացի է, հպարտ է զգում, որ ինքը հայ է։ Այդպիսի պետություն ուշ թե շուտ լինելու է, ես համոզված եմ, որ շուտ։